Ոնց կլի ճիշտ, մարդը, բարերար մարդ ա, Տաշիր քաղաքից, հետո այնքան բաներ արի Հայաստանի համար, որ հազվագյուտ դեպքերում այդ ձևի մարդ լինի։ Չէ, չէ, սխալ։ Չէ, իհարկե, չէ, քաղաքական հայացքների համար ճիշտ չի։ Բայց դե հիմա իրանք այլ կերպ են հիմնավորում, որ կալանավորել են տնտեսական հանցագործության համար, իբր թե։ Բայց դե ես ճանաչում եմ դրանց գործունեությունը եւ այլը, դրական բան եմ գնահատում։ Երևի խելքի կամ բաց կթողան։ Մենք որ 3 կոպեկ ունենանք, 2 կոպեկը ծռնենք խլամել։ Համեն նրա միլիոններ ու միլիարդները բաները որ սաղ ծեռս խլեն, նա էլ այդ իրողությունը կասկցնենք ունենանք։ Սխալ ա լրիվ։ Սխալ ա, մի գոր մարդը արդարություն ա պահանջում, չի ես բռնել։ 2 ամսով էլ շատացրම්, 2 ամսով դատախազը իր կնոջը, իր բարեկամներն ու կանանոց ղեկավար, առաջ է ղեկավարները կանայք են ղեկավարում։ Դե ճիշտ չէ, այդ մարդը բարեգործ մարդ ա, հայրենասեր մարդ ա, հայրենիքի համար արած ունի, ծառայություններ ունի արած։ Հետո դա բանը Ալիևն էր ուզեմ տենց էլ երևի զակազը, չգիտեմ, չեմ կարող ասեմ։ Լսեք, Հայաստանում արդարադատություն չկա, եւ այդ մարդիկ կալանավորվում են մի հոգու պատվերով։ Հիմա դուք ուզում եք, որ մենք այդ հարցը լրջորեն քննարկենք, արդար ա թե արդար չի։ Եթե մի երկրում արդարադատություն չկա, ցանկացած մարդու կալանավորումը անարդար ա, ցանկացած։ Ցանկացած, նույնիսկ այն, որը ասում են գողություն ա արել ու բռնել են, ես դրան չեմ վստահում, որովհետև եթե մեկի հանդեպ անարդար են, ուրեմն հազարի հանդեպ էլ են անարդար։ Չէ, չէ, այն մարդի արածը, այն մարդի արածը։ Ընքանա որ բոլորի բերանա կարա փալի։